բարդ ու փորձություններով լի ժամանակահատվածում Արցախում արդեն ոչ մի կասկած չկա, որ միայն գիտելիքով ու հայրենապաշտությամբ ներարկված սերունդը կարող է հաջողության հասնել։ Իսկ դրա համար նախ եւ առաջ որակյալ ուսումնական հաստատություններ են անհրաժեշտ։ Այդ առումով արդյունավետ կարելի է համարել 2022-23 ուսումնական տարին, որի մեկնարկը տրվեց Արցախում մի քանի նոր կրթական հաստատությունների բացմամբ։ Արցախում շիրակացու ճեմարան հիմնելու գաղափարը առաջին անգամ հնչեցվել է Երևանի շիրակացու ճեմարանում սաների հետ հանդիպման ժամանակ, երբ այն ժամանակ Արցախի պետական նախարար պարոն Արտակ Բեգլարյանը Երևանյան այցի շրջանակներում այցելեց շիրակացու ճեմարան և սաներից մեկի հարցինի պատասխան, թե ինչով կարող են իրենք օգտակար լինել հայրենիքին հետ պատերազմյան այդ ծանր շրջանում, նա նշեց, որ Արցախում ճեմարան բացելը լավագույն տարբերակը կլիներ այս առումով, եւ այս միտքը մեծ ոգևորությամբ խանդավառությամբ ընդունվեց ճեմարանական ողջ համայնքի կողմից, թեև հետո նշվում էր, որ սա գուցե եւ ուտոպիստական ի փոքր արկածախնդրություն է այդ 20 թվականի պատերազմից հետո նոր հաստատություն հիմնել այս հոգեբանական ծանր իրավիճակում, բայց շնորհիվ ճեմարանական հզոր թիմի, ջանքերի, երանդի և ի պատիվ Արցախի կառավարությանը սեպտեմբերի 1-ին զանգերը հողանջեցին նաև Արցախի շիրակացու ճեմարանի առաջին ուսանողների, աշակերտների համար։ Արցախի շիրակացու ճեմարան գիտակրթական համալիրը ստեղծվել է 2022 թվականին Արցախի Հանրապետության կառավարության և կրթական ծրագրի հեղինակի կողմից Երևանի շիրակացու ճեմարան միջազգային գիտակրթական համալիրի օրինակով։ Պատերազմյան Արցախում նման նախաձեռնությունը մի շարք խնդիրների հետ էր կապված, որոնցից գլխավորը շենքային պայմանների բացակայությունն է։ Սակայն երբ կագեր նպատակ, բոլոր դժվարությունները հաղթահարելի են դառնում։ Ճեմարանը ժամանակավորապես տեղակայվեց Ստեփանակերտի Հովհաննես Թումանյանի անվան համար 9 դպրոցի մի հատվածում։ Անմիջապես հայտարարվեց 10-րդ և 11-րդ դասարաններում մրցույթային ընդունելության մասին։ Միաժամանակ սկսվեցին նաև շինարարական և վերանորոգման աշխատանքները ճեմարանի համար նախատեսված հիմնական շենքում։ Աշակերտների ընդունելությունը կատարվել է քննության սկզբունքով։ Այս պահին ուսումնառում են մեզ մոտ 38 սան, սակայն նախատեսում ենք համալրել աշակերտների լրակազմը առաջիկայում։ Ընտրությունը կատարվել է ընդունելության քննությունների դրական արդյունքների հիման վրա։ Հիմորդները մեզ մոտ հանձնել են քննություն հայոց լեզու, մաթեմատիկա, անգլերեն, ռուսերեն լեզուներից և դիմորդի ընտրությամբ բնագիտական առարկաները քիմիա, կենսաբանություն, ֆիզիկա 1 հաստատերտով կամ հասարակական գիտություններ առարկայական խմբից իրենք են ընտրել պատմություն, համաշխարհային պատմություն եւ հասարակագիտություն առարկաներից միասնական թեստով։ Քննությունները հնարավորություն են տվել դիմորդներից ընտրել լավագույններին։ Առաջին կիսամյակի ավարտին ճեմարանականները կրկին քննություն են անցնելու։ Առանձնահատկություններից մեկը նաեւ մեզ մոտ ուսանելու այն է, որ կիսամյակի ավարտին սաները փոխադրական քննություններ պիտի հանձնեն, այսինքն կիսամյակային ամփոփիչ ությունները մեզ մոտ նաև փոխադրականի կշիռ ունեն եւ այս անները, ովքեր ընդունվել են բարեհաջող հանձնել են քննությունները, նաև պիտի եւս մեկ անգամ ապացուցեն, որ կարող են շարունակել ուսումնառությունը մեզ մոտ եւ դրական արդյունքներ ապահովելով երաշխավորում ենք նրանց ուսումնառությունը մեզ մոտ հետագայում նույնպես։ Թեև կրթական ծրագիրը մշակվել է Երևանյան մասնագետների օգնությամբ, սակայն հաջողությունը մեծապես կախված է մատուցման մեթոդներից, մանկավարժի անձնային հատկանիշներից։ Ուսուցիչների ընտրությունը ևս կատարվել է մրցութային սկզբունքով, և բոլորը հավասարապես անցել են ընտրական մի քանի փուլ՝ մասնագիտական գիտելիքների ստուգում, այնուհետև հոգեբանական մանկավարժական փուլը, որովհետև մասնագիտական գիտելիքներից բարձր որակյալ գիտելիքների ձեռք մենք անչափ կարևորում ենք ուսուցչի մոտեցումները, նրա կրթության հանդեպ ունեցած դիրքորոշումը, ինչպիսին է նա լսարանում հաղորդակցվում, շփվում նաև սաների հետ։ Ճեմարանի կրթական ծրագիրը հայրենիքի պաշտպանության և գիտատեխնիկական առաջընթացի համար պատասխանատու օրինապաշտ քաղաքացու ձևը ավորման վերջնանպատակն ունի։ Մենք այստեղ Արցախի ճեմարանում ուզում ենք ներդնել Երևանի 30-ամյա եւ ավել տարիների փորձը, որովհետեւ այն ինչը որ տարիների ընթացքում դուրս են բերել, մշակել են եւ հաջողությամբ իրացրել են մեր գործընկերները Երևանում,
մենք կարող ենք եւ իզորվենք այդ ամենը այստեղ էլ անել, որպեսզի մեր սաներին առաջարկենք լավագույն կրթությունը։ Ճեմարանում հաճախ են կազմակերպվում հեռահար դասընթացները Երևանի ճեմարանի լավագույն մասնագետների մասնակցությամբ։ Անչափ կարևոր է, որ Արցախի ճեմարանականները իրենց մայր ճեմարանի մասնիկ զգան։ Երևանյան մեր գործընկերների հետ ուսուցիչների համագործակցությունը ամենօրյա ռեժիմով է կատարվում։ Նախ օգոստոս ամսից մեր ուսուցիչները վերապատրաստումներ են անցել ինտենսիվ մեր գործընկերների հետ եւ տարատեսակ բնույթի սեմինարների են մասնակցել եւ նշեմ, որ այդ վերապատրաստումները ոչ թե մեկ ամսյա մի քանի անգամվա են, այլ դրանք մինչ օրս շարունակվում են հեռավար տարբերակով, բայց մի ուրախալի փաստով մենք կարողացանք ավելի մշակութային միասնական ու կրթական միասնական ավանդույթներ ստեղծելու համար այցելեցինք Երևան եւ այնտեղ նույնպես մեր մասնագետները եւ մեր սաները մասնակցեցին տարատեսակ վերապատրաստումների եւ ավելի ամրապնդեցին հարաբերությունները մայր ճեմարանի հետ։ Շիրակացու ճեմարանի ուսուցչական անձնակազմի նպատակն է սահմանել ազգային կրթության որակական նորաստիճան, կերտել ու ձևավորել հայ մտավորականի, վերականգնել ու շարունակել ազգային դպրոցի լավագույն ավանդույթները, բացահայտել ընդունակ և շնորհալի երեխաների։ Մեր առարկայացանկը մի փոքր տարբեր է ավագ դպրոցի առարկայացանկից, մեզ մոտ ուսուցանվում է գծագրություն առարկան, կերպարվեստը, տրամաբանություն առարկան 11-րդ դասարանում եւ այստեղ տարբերությունը նաեւ ովանդակային ճշտադրման մեջ է։ Առհասարակ Շիրակացու ճեմարանի Արցախի համար գրված կրթական ծրագիրը համապատասխանեցվել եւ բխել է ներկայիս աշխարհակաղակական այս համատեքստում Արցախին անհրաժեշտ ովանդակության ծառայելու համար։ Տարբերվում է նաեւ ճեմարանի ռեժիմը, ներքին օրենսդրությունը, դասասենյակների կահավորումը, հանգամանքներ, որոնք իրականում կրթական գործընթացը դարձում են առավել արդյունավետ, իսկ աշակերտներին ավելի ազատ եւ նախաձեռնող։ Ճեմարանը աշխատում է 6-օրյա ռեժիմով, 2-7-ից շաբաթ։ Առավոտյան 9-ին սկսում են մեր դասերը, բայց ինչը որ տարբերություն է մի փոքր, մեզ մոտ ժամ գոյություն չունի, այս զանգի ողանջը մեզ մոտ կիրառելի չէ, որովհետև այս փոքրիկ հնարքով մենք նաև դրդում ենք մեր սաներին զարգացնելու իրենց ինքնակառավարման հմտությունը, վերահսկել իրենք դասի ընթացքը, կարողանան ճիշտ ժամանակը կառավարեն, որովհետև այս օրվա քաղաքացու համար ժամանակի կառավարումը մեծագույն խնդիր է նախանշված նպատակներին ճիշտ հասնելու համար։ Դասերը մեզ մոտ երկժամյակի սկզբունքով են արվում, որովհետև համոզված ենք, որ այդ ձևաչափը լավագույն ցույլ է տալիս եւ մատուցելու նյութը, ստուգելու նախորդի յուրացումը, ապահովելու խմբային քննարկում, այսպես գործնական աշխատանքներ։ Համար մեզ մոտ յուրաքանչյուր դաս, յուրաքանչյուր առարկա 2-40 րոպեանոց դասա քանակ է ենթադրում։ Ճեմարանականները իրար ընդհատելով շտապում են կիսվել իրենց տպավորություններով։ Պատմել առօրյայի, տողանի, առավելությունների, համագործակցությունների, Երևանյան այցի մասին եւ նրանց կծկտուր խոսքից տպավորությունն ավելի է խտանում։ Ճեմարանականները կար ժամանակահատվածում իսկապես սիրեցին ճեմարանը։ Ճեմարանի առանձնատկությունից կնշեմ աշակերտների եւ ուսուցիչների միջև հարաբերությունները, քանի որ դրանք բոլորովին անմիջական են։ Ուսուցիչները չեն փորձում կառավարել աշակերտներին, նույնիսկ կառավարելու կարիք չկա, որովհետև բոլորն էլ գիտեն ինչի համար են եկել ու ինչ նպատակ ունեն։ Եվ ուսուցիչները շատ ընկերական են վերաբերվում մեզ հետ։ Ցանկանեն խոսել ճեմարանում ամենամեծ արժեքի մասին։ Ճեմարանում ամենամեծ արժեքը դա ակադեմիական ազնվությունն է։ Ակադեմիական ազնվություն թե գրավորների թե սովորական գրավորների, թե ընդհանրապես քննությունների ժամանակ մենք ակադեմիական ազնվություն պահպանելով կարողանում ենք հասկանալ, թե որ դաս ենք մենք լավ յուրացրել կամ որ դասը չենք լավ յուրացրել եւ հետագայում դրա վրա աշխատենք։ Եվ դրանով ոչ մեկ ինքներս մեզ են խափում, ոչ էլ մեր ուսուցիչներին։ Կնշեմ նաև զանգի մասին, այսինքն երբ դասը ավարտվում է, մենք իրավունք ունենք դուրս գալու, եթե 40 րոպեն լրացել է, կարող ենք ուսուցչին թերեկացնել եւ դուրս գալ, քանի որ դա բնականաբար աշակերտի իրավունքն է, եւ նույնպես վերադառնալ դասին, քանի որ գիտենք 5 րոպե դասարանից եւ արդեն վերադառնում ենք դասի, ուսուցիչները ամբողջությամբ նորմալ են վերաբերվում այդ ամեն ինչին։ Դասի ժամանակ շատ ազատ մտնոլորտ է լինում, այսինքն ազատ մեկնաբանումներ, ազատ
նույնիսկ բանավեճեր կարող եմ ասել։ Իրականում ճեմարանը փորձում է ամեն ինչով օգնել երեխաներին եւ հասկանալ նրանց հոգեվիճակը, չնայած քանի որ այս ճգնաժամային վիճակին այստեղ փորձում են ամեն ինչ կազմակերպել բարձր որակի վրա եւ ավելի մեր ոգին բարձրացնել, ու կարեւորը այն է, որ այս ամենի դեպքում մենք չենք ընկճվում եւ չենք ասում, որ չեն կարողանում սովորել, այլ ավելի ենք դրամադրվում մարտական, որ պետք է սովորել եւ միայն գիտելիքի մեջ է մեր ուժը։ Մեր դպրոցը գործակցում է բազմաթիվ կազմակերպությունների հետ, օրինակ Կարմիր Խաչի միջազգային կազմակերպություններից ենք հյուրեր ունեցել կամ հյուրեր ենք ունեցել նաեւ հեռանկար ծրագրից։ Ամեն ուրբաթ օր 5-րդ դասաժամին մենք ունենում ենք տողան, որը բացում ենք մեր ճեմարանի հիմնով, եւ տողանի ժամանակ լինում են տարբեր միջոցառումներ կամ ունենում ենք տարբեր հյուրեր։ Երևան ենք այցելել մոտ մի երկու շաբաթ առաջ եւ բավականին լավ տպավորություններ ենք վերադարձել, որովհետեւ այդ շփումը նրանց հետ, ուսուցիչների եւ աշակերտների, շատ հետաքրքիր էր եւ շատ բան տվեց մեզ։ Կախամեմատեի մեր ճեմարանը նրանց հետ այն առումով, որ մենք էլ եւ նրանք էլ շատ ազատ ենք եւ գիտենք ինչ ենք անում, բոլորս էլ այսպես գիտելիքի ծարավ ունենք։ Շփվեցինք թե երեխաների, թե ուսուցիչների հետ, հիմնականում ուսուցիչները դաս տվեցին մեզ եւ կասի, որ տարբերվում են, բայց մեր ուսուցիչները, քանի որ արդեն մեզ հարմարվել են, մենք էլ նրանց արդեն ավելի լավ գիտենք, լավ ենք իրար ճանաչում եւ մեկը մյուսին կարողանում ենք լրացնել, այսպես ասած։ Երևանի ճեմարանում ունեցանք բազմաթիվ հետարքիր ծրագրեր, մասնակցեցինք նրանց հետ միասին կազմակերպած տողանին, ունեցանք զրույց եւ շրջայց կատարեցինք ճեմարանի հետ։ Ամենջապես տոնորնի սենյակին ծանոթացանք։ Երևանում մի քիչ ճաշարանը չհավանեցինք, բայց կարծում եմ մեր ճաշարանը ավելի լավը կարող ենք դարձնել եւ նման եզրակացություններ անելով կարող ենք մեր ճեմարանը, մեր առօրյան ավելի լավը դարձնել։ Գաղտնիք չէ, որ վերջին ժամանակաշրջանում մեր կրթօջախներում հենց աշակերտների շագրգրվածության պակաս կա։ Ուսումնառությունը դարձել է ծանր եւ հոգնեցուցիչ գործընթաց, որի արդյունքներից դժգոհ են բոլոր ներգրաված կողմերը։ Այս համապատկերում հաճելիորեն զարմացնում է ճեմարանականների ոգևորությունը, որն իսկապես վաղվա օրվա հանդեպ հավատ է դերշնչում։ Եթե խոսենք մանկավարժի գործառույթներից, ապա ես կարող եմ հստակ ասել, որ ծնողսան եւ ուսուցիչ, հատկապես ծնողսան եւ մանկավարժ այս կապը պարբերաբար է ճեմարանում եւ անընդհատ սաների թե առաջադիմության եւ թե ակադեմիական առաջադիմության, թե արտաուսումնական գործունեության, թե վարքի կանոնների հետ կապած մենք անընդհատ կապի մեջ են գտնվում ծնողների հետ եւ ծնողը ամեն վարքյան տեղյակ է, թե սանը իր երեխան ինչով է զբաղված, այսպես ասած չեկերտավոր ինչ է շնչում ճեմարանում։ Ճեմարանում առօրյան երևի թե դասական առումով նույնն է, ինչ բոլոր հանրակրթական դպրոցներում, այս տեսանկյունից դասեր, միջոցառումներ եւ այլն, բայց ինչը որ մեր գնահատմամբ մեզ շահեկանորեն կարող է առանձնացնել, դա այն է, որ մեզ մոտ առաջնյացին այն ընտանեկան ջերմ մտնոլորտն է, որ արկա է եւ սաների եւ ուսուցիչների հետ փոխհարաբերությունների մեջ, այն մոտեցումն է ուսուցման եւ ուսումնառության երկ կողմանի, սաների եւ ուսուցիչների կողմից, որտեղ յուրաքանչյուրը գիտակցում է եւ պատասխանատու է սեփական դերակատարման համար։ Առօրյան մեզ մոտ աշխատում ենք նաեւ բազմազան դարձնել տարատեսակ միջոցառումներով, որոնց հիմնական նախաձեռնողը հենց մեր սաներն են եւ հաճախ մենք էլ հրավիրվում ենք չիմանալով, թե ինչ է մեզ այնտեղ սպասում, բայց ավարտին շատ հաճելիորեն զարմացած ենք լինում։ Եթե խոսենք արտաուսումնական ծրագրերից, ապա ի տարբերություն ուրիշ կրթական հաստատությունների, մեզ մոտ արտաուսումնական ծրագրերը հիմնականում իրականացվում են նաև սաների կարծիքը հաշվի առնելով եւ նրանց գաղափարները եւ նրանց առաջարկությունները իհարկե ողջունվում են եւ մենք մեծ սիրով կազմակերպում ենք, փորձում ենք իրականացնել կենքի կոչել այն ծրագրերը, որոնք հենց սաներն են առաջարկում, որոնց իրագործման համար սաներ ունեն մեծ դումներ։ Իրականում շիրակացու ճեմարանը ունի բազմաթիվ առավելություններ։ Առաջին հենց ամենանկատելի առավելությունը եւ տարբերությունը դա հագեցած առօրյան է։ Մենք ունենում ենք շատ հագեցած առօրյա, օրվա ընթացքում լինում են բազմաթիվ միջոցառումներ կամ ամեն մի դասի մենք ինչ որ հետաքրքիր բան ենք կազմակերպում, թեկուզ գրական դատեր, ինչ որ քննարկումներ։ Հաջորդ տարբերությունը դա ուսուցիչ աշակերտ փոխհարաբերություններն է։ Մենք ունենք շատ ջերմ մտնոլորտ եւ ուսուցիչ աշակերտ անմիջական մտնոլորտը մենք հենց օրինակ ստեղծում ենք դասասենյակի կահավորման շնորհիվ, օրինակ մենք նստարանները կլոր ենք շարում եւ դա օգնում է ուսուցիչի հետ անմիջական միջավայր ապահովել եւ դա նպաստում է դասի ավելի արդյունավետ լինելուն։ Ճմարանում մենք ունենք շատ լավ մտնոլորտ, որը մեզ մոտիվացնում է անթադ դեպի առաջ շարժվել եւ ելի սովորել։
շատ հետաքրքիր են անցնում մեր բոլոր դասաprocessները։ Ճեմարանականների հագեցած առօրյայի մեջ մենք ինքներս էլ համոզվեցինք, ընդամենը մի քանի ժամ նրանց կողքին գտնվելով։ Շնորհանդեսներ, դատեր, քննարկումներ, իսկ սա էլ կերպարվեստի դասն է, որտեղ երեխաներին հաջողվում է ազատվել հուզող խնդիրներից և ամբողջությամբ տրվել ամանորյա դրամատրությանը։ Զուգահեռաբար նախապատրաստվելով նաև ցուցահանդեսին, իսկ սա արդեն գրականության դասաժամն է։ Թեման Հովհաննես Թումանյանի կյանքն ու գրական գործունեությունը։ Եվ ահա ճեմարանականներն արդեն Մարոյի իրենց սեփական ժամանակակից մեկնաբանությունն ունեն։ Եթե անցնում ենք Հովհաննես Թումանյանի կյանքը, կենսագրությունը, նրա ստեղծագործություններն էին ուսումնասիրում, երեխաների մոտ միտք առաջացավ բեմադրել Մարո ստեղծագործությունը, եւ ինձ թվում է հաջողվեց երեխաների մոտ, մենք էլ աջակցեցինք երեխաներին այս դաս միջոցառումը կազմակերպելով, մենք կարողացանք ավելի ամրապնդել մեր իմացածը Հովհաննես Թումանյանի մասին։ Դասերից հետո նախատեսված էր աշակերտների առաջին այցը Արցախի գիտական կենտրոն։ Շիրակաց ճեմարանը բացելուց հետո հետաքրքրություն առաջացավ դեպի գիտություն, գիտության ասպարեզ ներգրավել նաև Շիրակացու ճեմարանի աշակերտներին, սաներին, ինչպես նաև պլանավորում ենք մինչև տարեվերջ այլ ուսումնական հաստատությունների և համասրանական ուսանողական կազմին դեպի կենտրոն հրավիրել, որպեսզի ծանոթանան կենտրոնում իրականացնող տարբեր գիտահետազոտական աշխատանքներին և ինչու՞ չէ նաև որոշներն կարող են ներգրավել այդ աշխատանքներին։ Այսօր հենց ելնելով դրանից Շիրակացու ճեմարանի սաները գտնվում են Արցախի գիտական կենտրոնում, որտեղ պլանավորում է իրականացնել 4 տարբեր ուղղություններով եւ սեմինար եւ գիտափորձնական աշխատանքներ ֆիզիկայի ուղղությամբ, էկոլոգիայի, ֆիզիոլոգիայի եւ մանրեաբանության ու կենսատեխնոլոգիայի ուղղություններով։ Այսօր մի քիչ կծանոթանան ընդհանուր մնույթի կատարվող աշխատանքներին, արդեն հետագայում պարբերական նրանք կարող են մասնակցել տարբեր գիտահետազոտական աշխատանքներին, ինչու՞ չէ նաեւ համատեղ իրականացնեն ծրագրեր, որտեղ հնարավոր չէ կոնկրետ ճեմարանում աշխատանքները ապահովել, կապահովեն արդեն իրենք այստեղ իրենց իսկ ձեռքերով պատրաստված տարբեր փորձնական աշխատանքներին իրենց մասնակցությունը ապահովելով։ Ծանոթացնել երեխաներին ընթացող գիտական գործընթացների հետ, բացահայտել կարևոր, բայց հետին պլան մղված մասնագիտությունները, ցույց տալ Արցախի կենսական պահանջները, դա այն ճանապարհն է, որը վստահորեն ընտրել է Շիրակացու ճեմարանը, դարձնելով աշակերտներին Արցախում ծավալվող գիտակրթական գործունեության մասնակից։ Հետաքրքրությունը պետք է զարգանա հենց արդեն իսկ դպրոցական տարիներից դեպի գիտությունը, որովհետև Արցախում մենք ունենք երիտասարդների մոտ այդ ներուժը, սակայն ինչ-ինչ հանգամանքներից ելնելով գիտության հանդեպ երևի վերջին տարիներին ոչ մեծ ուշադրությունը, գիտնականների նկատմամբ ոչ մեծ հարգանքը, երիտասարդության մի մասը ձգտում են նույն պոտենցիալ ունեցող ուղություններին, ասենք թե բժշկություն կամ լինի տնտեսագիտություն, եւ գիտության բնագավառները ցավոք սրտի բաց թողի վիճակում է մտնում։ Այդ պատճառով հենց նպատակն է կենտրոնին հենց աշակերտների մոտ արդեն իսկ սեր առաջացնել դեպի գիտություն, քանի որ եթե դու տեսնում ես, որ քո ձեռքերով էլ ինչ-որ բան հնարավոր է ստեղծես եւ քո ազգի համար շահավետ օգտակար լինես, ինձ թվում է ամենից հոգու համար, մարդու հոգու համար եւ քո կատարելության համար արդեն դու զգում ես, որ պիտանի ես քո ազգին ու քո հայրենիքին եւ ինչու՞ չէ նաեւ ինքդ քեզ։ Ճեմարանի նպատակն է անմիջական մասնակցություն ունենալ կրթությունը Արցախում ռազմավարական անհրաժեշտություն դարձնելու պետական նախաձեռնությանը, ուսումնասիրել եւ տեղայնացնել կրթության ժամանակակից մոտեցումները Արցախի ճեմարանի կրթական հենքի վրա, համահայկական կրթական կենտրոն ձևավորել, ուր կձգտեն ուսում ստանալ մեր հայրենակիցների զավակները։ Իմ կյանքի ամենաճիշտ որոշումներից եմ համարում ես դպրոց տեղափոխվելը, որովհետև ես դպրոց տեղափոխվելուց հետո իմ մեջ արթնացավ մի մեծ սովորելու եռանդ եւ մոտիվացիա, որը ինձ թվում է միջև դպրոց ավարտելու ուղղորդելու է։ Կարող եմ ասել, որ գոհ եմ իմ որոշումից, շատ յուր առանձնահատկություններ կան ճեմարանում սովորելու, ճեմարանական կոչվելու, քանի որ այստեղ ծրագիրը տարբերվում է Արցախի մնացած ավագ դպրոցների ծրագրերից, այստեղ անցնում են շատ հետաքրքիր եւ բոլոր սաները ինտեգրվում են ցանկացած միջոցառման մեջ։ Իսկ եթե ինձ հարցնեն ճեմարանը ներկայացնել 3 բառով, կասեմ ազատություն, ընկերություն
հոգատարություն։ Ես շատ ուրախ եմ, որ այսպիսի ընտրություն եմ կայացրել, եւ եթե իմ արչեվ նորից ընտրություն լիներ, ես անպայման կընտրեի ճեմարանը։ Իրականում շատ էի դատանվում ընդունվելու պահով, քանի որ ես եկել եմ երկրորդ շրջանով, սակայն չեմ փոշմանել, որ այցելել եմ այստեղ, որովհետեւ կարևոր այստեղ հարաբերություններն են մեր երեխաների միջև ու ընծուսուցիչների հետ, ու մենք այդ ամենը կազմակերպում ենք մեծ սիրով ու տարբեր միջոցառումներ ամեն ինչ կազմակերպելով, եւ ուսուցիչների հետ համագործակցությունը իրականում շատ մեծ դեր ունի մեր համար։ Այս 4 ամսվա մեջ ընդհանրապես միտք չեմ ունեցել դուրս գալու կամ փոշմանելու համար, որովհետեւ ամեն ինչ այն պատկերացրածս է, եւ նույնիսկ գերազանցում եմ պատկերացումները, եւ միանշանակ շարունակելու եմ գործունեությունս այստեղ, եթե կմտցներ հաղթահարեմ։ Ինքնակնդատական մոտեցումը թույլ է տալիս մի փոքր վերաբաղումով պատասխանել հարցին, բայց որ այն դրական է, այո։ Որովհետև այն ներդրումը, այն ոգևորվածությունը, այն նվիրումը, որ տեսնում եմ ուսուցիչների մեջ, այն պատասխանատվությունը, որով նրանք ամեն օր ներկայանում են դասաprocess-ներին, եւ սաների կողմից այդ պատասխան արձագանքը, նրանց պատասխանատու մոտեցումը իրենց ուսումնառությանը, վստահաբար ոգևորող է եւ գալիս են մեզ, բերում են մեզ այն համոզմունքի, որ մենք ճիշտ ուղու վրա ենք։ Մենք ժամանակավոր գործում ենք 9-րդ դպրոցի տարածքում եւ սպասում ենք անհամբեր, եւ մեր շենքի վերանորոգման աշխատանքները կավարտվեն, որպեսզի հաջորդ ուսումնական տարին մեկնարկենք արդեն մեր շենքում այն պայմաններում, որտեղ կարողանանք ընդունել եւս մի քանի դասարաններ, նախատեսում ենք իջնել կրտսեր օղակ, ինչեւ առաջիկայում 5-րդ, 6-րդ դասարանից կարողանանք ընդունել նոր սաների։ Եվ մի կարևոր բան, որ կուզենայի ընդգծել, որ այստեղ ենք ոչ թե մրցակցելու այլ դպրոցների հետ, այլ մենք այստեղ ենք, որովհետեւ կոչված ենք միանալու կրթությունը արդիականացնելու, հզորացնելու այդ առաքելությանը։ Իսկ մեր վերջին տարիներից հավալի փորձը հերթական անգամ ցույց տվեց մեր բացթողումները ահռելի կրթության ոլորտում, եւ այստեղ մենքս մեր խրամատուն պիտի ամուր եւ կանգու լինենք, որպեսզի կարողանանք այս կերպ առաջ տանել եւ հզորացնելով մեր գիտությունը կարողանանք հասնել մեր պատմական արդարությանը եւ առաջ շարժվել։ Ջեմարանի տեսլականն է ապահով, աջակցող եւ հոգատար կրթական միջավայրում կերտել հայրենիքին արժանի, բանիմաց, բարձր բարոյական արժեքներ կրող քաղաքացու, որպես հիմք ընդունելով ազգայինը։ Իր ուժերին վստահ, շարունակական պայքարի ունակ եւ նախաձեռնողականության միջոցով խաղաղ, գայուն եւ ներդաշնակ աշխարհ կերտող երիտասարդը պիտի հանդիսանա ապագա հասարակության հիմքը։ Արցախի Շիրակացու Ջեմարյանը այստեղ եկել է այն հանձնառությամբ, պատվիրակված Արցախի կառավարության կողմից, որ կարողանանք օգնել զարգացնելու, արդիականացնելու եւ զորացնելու Արցախի կրթական համակարգը։ Եվ երկարաժամկետ հեռանկարում մենք տեսնում ենք Ջեմարյանը կամ Արցախը ընդհանրապես այն համահայկական գիտական կենտրոնը, որտեղ բոլորը պիտի ձգտեն գալու եւ լիարժեք որակյալ ու ժամանակակից կրթություն ստանալու համար պայքարը։ Գիտելիքը ուր է, գաղափարը կրթության հիմնակարն է։ Սակայն այսօրվա դպրոցականներին խորթ է երևույթների միանշանակ անցալումը։ Այդ գաղափարը պետք է դառնա իրենց բացահայտումը։ Իսկ դրա լավագույն ճանապարհը ինքնադրսևորման հնարավորության ստեղծումն է։ Անմիջական հարաբերությունները, որտեղ ուսուցչի խոսքը ընկալվում է ոչ թե որպես հարկադրանք, այլ որպես խորհուրդ։ Այդ դեպքում հաջողությունն անխուսափելի է։ Դրա ապացույցը ճեմարանականներն են։ Եվ եւս մեկ հանգամանք եմ ուզում կարևորել։ Նկարահանումները կատարվում էին Արցախի շրջափակման օրերին։ Իրավիճակը մեր վրա չի ազդել, մենք աշխատում ենք բնականոն հունով, երեխաների մոտ չկան բացակայություններ, ուրախ ենք, որ կանք, ապրում ենք Արցախ աշխարհում եւ շարունակում ենք մեր ուսումնառությունը այս դժվարին պայմաններում։ Սա պայքարի եւս մեկ եղանակին, եւ մենք պատրաստ ենք պայքարը տանել մինչեւ վերջը։ Անկեղծ ասեմ, անչափ ուրախ եմ, որ Արցախը հնարավորություն ունի այսպիսի մակարդակի կրթություն տալ իր սաներին, եւ գիտակցելով թե ինչ իրավիճակում ենք մենք հայտնված, թե ինչ պայմաններում ենք մենք բնակվում եւ ինչ պայմաններում ենք մենք պարտավոր արարել զարգացնել մեր երկիրը, կրթությունը իհարկե այն նշաձողն է, որը պետք է միշտ բարձր պահենք։ Ջեմարանի առաքելությունը հենց այն է, որպեսզի բարձր պահենք կրթության գիտության նշաձողը եւ որպեսզի մեր մտածերունդը գիտակցի, որ կրթությամբ մենք կարող ենք հաղթահարել եւ նվաճել ամեն մի բարձունք։
Արցախում շիրակացու ճեմարանի հիմնումը երեխաներին որակյալ կրթություն տալու պարտականությունների ու հավատամքի սահմանումն է բոլոր հաջողությունների ու վերելքների բանաձևը։